կիրառված խափանման միջոցի վերաբերյալ մեղադրանքի կողմի դիրքորոշումը հետևյալն է։ Նախ անդրադարձ կատարենք վարորդ իրականացնող մարմնի, սույն դեպքում դատարանի պատշաճ ջանասիրությանը։ Մեղադրանքի կողմը գտնում է, որ այս ընթացքում նշանակվել եւ կայացվել են բազմաթիվ դատական նիստեր, այսինքն դատարանը թե վկաներին դատաքննությանը ապահովելու տեսանկյունից, թե դատական նիստերի նշանակման եւ կայացման տեսանկյունից դրսեւորել է պատշաճ ջանասիրություն, ուստի մեղադրանքի կողմը արձանագրում է վարորդ իրականացնող մարմնի կողմից պատշաճ ջանասիրության առկայության հարցը, առկայության հանգամանքը հաստատված է համարում։ Միևնույն ժամանակ, պատվարժան դատարան, մեղադրանքի կողմը գտնում է, որ թեև քրեական վարույթով դատակոչված վկաները բոլորը հարցաքննվել են, այսինքն քրեական վարույթով ներգրավված անձինք, սակայն քրեական դատավարության օրենսգրքի 117-րդ հոդվածով նախատեսված խափանման միջոցի գործողության ընթացքում կիրառված խափանման միջոցի պայմանների եւ հիմքերի այնպիսի մեծ փոփոխություններ տեղի չեն ունեցել, որոնք հիմք կարող էին լինել մեղադրյալի նկատմամբ կիրառված խափանման միջոցը փոփոխելու կամ վերացնելու տեսանկյունից։ Վերը նշված դիրքորոշումը հիմնավորվում է հետևյալ փաստարկներով, մասնավորապես, պատվարժան դատարան, մենք ի սկզբանե քրեական գործով մեղադրանքի կողմը միջնորդել էր, որպեսզի սկզբնապես հետազոտվի գրավոր ապացույցները եւ հետո նոր հարցաքննվեն քրեական վարույթով ներգրավված վկաները, սակայն դատարանը այլ որոշում կայացրեց ըստ էության, այսինքն որոշեց, որ սկզբնապես պետք է համապատասխան սահմանադրական դատարանի որոշման հիմնավորումներով, որ պետք է հարցաքննվեն վկաները եւ հետո նոր ըստ էության հետազոտվեն գրավոր ապացույցները։ Այս առումով, պատվարժան դատարան, մեղադրանքի կողմի մտավախությունը հետեւյալն է, որ գրավոր ապացույցների հետազոտումից հետո ըստ էության հնարավոր է առաջանան իրավիճակներ, երբ որ վկաներին կրկին հարցաքննելու անհրաժեշտություն առաջանա։ Մասնավորապես, պատվարժան դատարան, խոսքը վերաբերվում է հիմնականում օպերատիվ հետախուզական միջոցառումներին, որովհետև մենք, օրինակ, այսօր վկայի հարցաքննությանը ականատես եղանք մի իրավիճակի, երբ որ քրեական վարույթով ըստ էության օբյեկտիվ հանգամանք հանդիսացող բառակապակցությունները, բառերի իմաստները վկայի կողմից մեկնաբանվեցին ըստ էության այլ կերպ, որոնք առնվազն մեղադրանքի կողմի համար ընկալելի չէին, եւ մեղադրանքի կողմը չի բացառում, որ գրավոր ապացույցների հետազոտումից հետո հնարավոր կարող է լինել վկաներին կրկին դատակոչել եւ հարցաքննել։ Բացի դրանից, պատվարժան դատարան, նաև խոսքը կարող է վերաբերվել քրեական վարույթով ներգրավվածություն ունեցող այլ անձանց ներգրավմանը, այսինքն վերը նշված նկատառումից ելնելով մեղադրանքի կողմը գտնում է, որ քրեական վարույթով ապացուցման գործընթացին միջամտելու ռիսկը դեռևս առկա է, քանի դեռ քրեական վարույթով մեղադրանքի հիմքում դրված բոլոր ապացույցները չի հետազոտվել։ Միևնույն ժամանակ, պատվարժան դատարան, բոլորիս հայտնի Datalex.am տեղեկատվական հարթակի ուսումնասիրությունից կարող ենք արձանագրել, որ կիրառված խափանման միջոցի գործողության ընթացքում որպես այդպիսին նոր քրեական վարույթ է մեղադրական եզրակացությամբ ուղարկվել դատարան, Վարդան Ղուկասյանի կողմից կատարված, եթե չեմ սխալվում, քրեական օրենսգրքի 452-րդ հոդվածի երրորդ մասով նախատեսված արարքը կատարելու համար, հանցավոր արարքը կատարելու համար, ընդ որում, պատվարժան դատարան, վերը նշված արարքը կատարվել է ոչ թե քրեական վարույթի համար հետաքրքրություն ներկայացնող ժամանակահատվածից առաջ, այլ հենց այդ ժամանակահատվածի ընթացքում, այսինքն կիրառված խափանման միջոցի գործողության ընթացքում, ուստի մեղադրանքի կողմը չի կարող այս հանգամանքը եւս անտեսել եւ առնվազն ողջամիտ ենթադրության տեսանկյունից հաշվի չառնել։ Ուստի վերը նշված հանգամանքը, պատվարժան դատարան, մեղադրանքի կողմը գնահատում է, որ առկա է նաև նոր հիմք, այսինքն հանցանք կատարելու հիմքը, որովհետև առնվազն մեղադրական եզրակացությամբ դատարան ուղարկված վարույթի հետ մենք գործ ունենք, ինչը նորից նշում եմ Datalex.am տեղեկատվական, հանրամատչելի տեղեկատվական հարթակում առկա է։ Ուստի, պատվարժան դատարան, վերը նշված նկատառումներից ելնելով մեղադրանքի կողմը գտնում է, որ դեռևս շարունակում են առկա լինել մեղադրյալի վրա քրեական դատավարության օրենսգրքով, ինչպես նաև դատարանի որոշմամբ դրված պարտականությունները չկատարելու ռիսկը, որը կարող է դրսևորվել, պատվարժան դատարան, ապացուցման գործընթացին միջամտելու քրեական վարույթով նոր հնարավոր հարցաքննման ենթակա անձանց վրա ազդեցություն գործադրելու, ինչպես նաև նոր հանցանք կատարելու հիմքը արդեն իսկ իմ կողմից նշված հիմնավորումներով։ Միևնույն ժամանակ մեղադրանքի կողմը գտնում է, որ մինչև այժմ կիրառված խափանման միջոցը ի զորու է եղել ապահովելու մեղադրյալի պատշաճ վարքագիծը, այսինքն առնվազն այս պահի դրությամբ չունենք քրեական վարույթին խոչընդոտելու հիմնավորված փաստական տվյալ, ինչը վկայում է այն մասին, որ կիրառված խափանման միջոցը պիտանի է։ Իսկ մեղադրանքի կողմի կարծիքով այլ այլընտրանքային խափանման միջոցները հնարավոր է ի զորու չլինեն ապահովելու մեղադրյալի պատշաճ վարքագիծը, ուստի պատվարժան դատան վերը նշված նկատառումներից և վերը նշված հիմնավորումներից ելնելով մեղադրանքի կողմը միջնորդում է մեղադրյալ Վարդան Ղուկասյանի նկատմամբ կիրառված կալանք խափանման միջոցի ժամկետը երկարաձգել ևս 3 ամիս ժամկետով։